Միացյալ Նահանգները հանդես է գալիս Իսրայելի և Լիբանանի միջև ստեղծված իրավիճակի դիվանագիտական լուծման օգտին, չնայած հակամարտության սրման դեպքում հրեական պետությանը աջակցելու իր հանձնարարությանը։ Այս մասին հայտարարել է Պենտագոնի ղեկավար Լոյդ Օստինը Մանալիում կայացած մամուլի ասուլիսում։ «Ես չեմ կարծում, որ զինված արճակատումն անխուսափելի է, մենք ցանկանայինք, որ ամեն ինչ լուծվեր դիվանագիտական ջանքերով, անկախ դրանից դա տեղի կունենա թե ոչ, Իսրայելը ի վիճակի է ռազմական գործողություններ իրականացնել Գազայի հատվածում և միևնույն ժամանակ Լիբանանում»։